Շնորհավորում եմ ձեզ համ աշակերտներին։ Բնականաբար այսօր տոն է մեր բոլորի համար, քանի որ գիտելիքի եւ դպրության տոնն է, եւ ուզում եմ շնորհավորել մեր բոլոր երևանցիներին եւ մեր մանկավարժներին բոլորիս այսօրվա կապակցությամբ եւ այն ոգևորությունը, որ տեսնում ենք կոնկրետ 71 դպրոցում, նոր վերանորոգված, հիմնանորոգված եւ այն մոտեցումները, որ վերջի տարիներին մեր կողմից կան եւ հորդորում ենք այն բոլոր շրջանավարտներին, ովքեր իրենց կյանքի բերումով թե բիզնեսում, թե կյանքում հաջողակ են եղել եւ այսօր հաջողություններ ունեն եւ կկանգնում են իրենց դպրոցի կողքին։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Արտուր Վարժապետյանին, որը ամբողջ վերանորոգումը որպես շրջանավարտ դպրոցի կողքը լինելով ամբողջ վերանորոգումը ինքն է իրականացնել, եւ հորդորում եմ այն մյուս դպրոցներում մեր շրջանավարտներին, ովքեր իրենց հաջողություն ունեն եւ լինեն դպրոցի կողքին, մանկավարժի կողքին, դպրոցի տնօրինության կողքին։ Այո, նաև քաղաքային իշխանությունը պետք է այս աշխատանքները կատարի, եւ մենք տարեստարի փորձում ենք հնարավորինս մեր հնարավորության սահմաններում աջակցել դպրոցների վերանորոգմանը։ Այսօր մենք մեր արշավ դրել ենք հանրակրթական թե դպրոցների, թե մանկապարտեզների վերանորոգման աշխատանքները։